Օգոստոս 4-ին Լիբանանէն ես Հայաստան եկայ արդեն։ Պայթումի լուրը Զվարթնոց իմացանք, լսեցինք։ Ընտանիքս եկաւ Հայաստան սեպտեմբեր 22-ին։ Եւ արդեն 27-ին պատերազմը սկսաւ եւ այդ Լիբանանի քիչ առաջ ալ նշեցինք տնտեսական ճգնաժամ, COVID համաճարակ, այդ մեկ արդեն ընդհանրական էր, այս միայն Լիբանանինը չէր։ Հայաստան եկանք, պայթում Լիբանան, հոս պատերազմ եւ հաջորդական 21 թվական, 22 թվական, 23 թվական, ետև, ետևի, ետև, ետևի։ Կես լուրջ կամ կես կատակ, կես լուրջ չեմ գիտեր ասենք, որ լիբանանցի ըլլալը մեկ բան, հայ ըլլալը մեկ բան, լիբանանահայ ըլլալը ամբողջովին Այո։ ուրիշ բան։ Այո, ցավոք սրտի այդպես եղավ եւ ոչ թե որ կուզենք առանձնահատուկ մեր մշակույթի մեջ քիչ մը գա չէ, ասպես ցավի մրցակցություն մը կամ բան մը, ես երբեք չէի ուզեր, այսինքն ադի ըլլա, երանի չըլլա, եւ երանի բոլորն ալ լավ ապրին եւ խաղաղ ապրին, բայց ինձի համար այդպես էր, որ արդեն գաւաթը լեցուեցաւ։